Ինչպես միշտ Star-News-ն ամփոփում է շաբաթը, այս շաբաթ էլ դեռ չեն դադարում քննարկումները Սուրեն Շահվերդյանի եւ բլոգեր Մագայի աղմկահարույց պատմության վերաբերյալ։ Մինչ օրս համացանցում քննարկվում է Մագայի մասնակցությամբ «Քաղցած սպասում են» հաղորդումը, որից հետո համացանցային օգտատերերը կարծես թե բաժանվել են երկու խմբի՝ մարդիկ, ովքեր Մագային համարում են անգրագետ, եւ հակառակը՝ մարդիկ, ովքեր արդարացնում են Մագային, մեղադրելով Սուրեն Շահվերդյանին անդաստիարակության մեջ։ Մագային իր աջակցությունն էր հայտնել նաև բլոգեր Մաշան։ Մագա, մենք չենք ճանաչում միմյանց, սակայն շնորհավորում եմ քեզ այն ամենի համար, ինչ կատարվում է քո կյանքում։ Ինչ որ մեկը ցանկանում էր նվաստացնել քեզ, սակայն ցույց տվեց, թե քո հետևորդներն ինչքան շատ են քեզ սիրում։ Ինչ որ մեկի չկայացած լինելու շնորհիվ դու հասկացար, ինչքան կայացած ես։ Հարգելի հաղորդավարներ եւ հարցազրույցավարներ, միշտ հիշեք, որ ավելի լավ է մարդ չիմանա ոչ մի աղյուսակ, բայց մարդ լինի, քան իմանա աշխարհի բոլոր աղյուսակներն ու իմանա բոլոր գրողներին, բայց չիմանա, թե ինչ ասել է մարդու տուն հյուր գնալ եւ այդ տանը հյուրին վայել ու հարիր ձևով պահել։ Եվ ի վերջո, տղամարդ եք հարգելիս, տղամարդ, չնայած ինչ եմ խոսում, նշել էր Մաշան։ Վերջերս համացանցը ողողված էր մի տեսանյութով, որը ուղղակի ցնցեց բոլորին։ Մագա Հարությունյանի եւ Սուրեն Շահվերդյանի այս կոնֆլիկտը մեծ արձագանք ստացավ։ Այս ամենին մենք անդրադարձանք, պարզաբանեցինք, խոսեցինք, փորձեցինք նույնիսկ առանձին հարցազրույց վերցնել եւ այս ամենը պարզաբանել։ Իհարկե, այս ամենից հետո մեզ թվում էր, թե Մագան հնարավոր է մի փոքր փոխվի, բայց հակառակը ավելի ազարտի ընկած նկարահանում է այնպիսի վիդեոհոլովակներ եւ լուսանկարներ, որոնք նայում ես ու ապշում ես։ Տեսեք, ինչ լուսանկարներ է հրապարակել Մագա Հարությունյանը այսպիսի կոնֆլիկտից հետո։ Պարզվում է նա պարզապես թքած ունի, թե կողքից ոմանք ինչ կասեն։ Ծաղրանքի իմաստ եւ նպատակ չի եղել, ուղղակի իմ ցավն այն է, որ մեր իրականության մեջ ու աշխարհում տենդենց կա, որ որքան անգրագետ, անհեթեթ ու պրիմիտիվ է մարդ լինում TikTok-ի հարթակում, այնքան ավելի շատ հետևորդներ է ունենում։ Ես ցավում եմ, որ կրթությունը մեր երկրում այն որակի է, որ երիտասարդներից շատերը կրթված լինելու շատ լուրջ խնդիր ունեն։ Տարիներ շարունակ որքան ավելի երիտասարդների հետ եմ շփվում, ովքեր համացանցի միջոցով այս կամ այն կերպ հայտնի են դարձել, հասկանում եմ, որ մեր երկրում լուրջ խնդիր ունենք կրթության հետ։ Երկու ծայրահեղություն կա, հանդիպում եմ երիտասարդների, ովքեր լուրջ կրթություն են ստանում, ովքեր հաճախ չեն էլ երևում, մյուս ծայրահեղությունն էլ մարդիկ են, ովքեր ոչինչ չգիտեն եւ հպարտանում են դրանով։ Ցավը սա է, այս մասին Սուրեն Շահվերդյանն ասաց Star-News-ի հետ զրույցում, անդրադառնալով բլոգեր Մագա Հարությունյանի մտքերին, որոնց համաձայն Սուրենը քաղցած չէին սպասումի հաղորդման ժամանակ իրեն միտումնավոր ծաղրել է, սակայն ինքը դասյարակությունից ելնելով չի պատասխանել նրան։ Տվյալ թողարկումը բավական աղմկահարույց էր ստացվել, քանի որ Մագան չէր կարողացել նախ պատասխանել, թե ինչ կլինի 7 անգամ 6, ապա կատակելով ասել էր՝ աղյուսակն ինչ է։ Նույն թողարկման ընթացքում Մագան չէր տարբերել Թումանյանին Չարենցից, ինչպես նաև ցույց էր տվել, որ չի տիրապետում ռուսերենին։ Մագան Star-News-ի հետ զրույցում նշել է, որ ինքը բնականաբար գիտեր այդ ամենը, դեռ մի բան էլ ինքն էր ծաղրում Սուրենին, այն որ նրանք չունեին տարրական քաղաքավարություն եւ կուլտուրա, շեղվել են իրենց ձևաչափից, փորձում էին խելքը ստուգել, իսկ ես հասկանում էի, որ մասնակցում եմ քաղցած սպասում են հաղորդմանը, ոչ թե ամենախելացին, ի վերջո կարող էի հրաժարվել այդ հարցերից, ինչը չարեցի, սակայն իմ դասյարակությունը դա թույլ չտվեց։ Փորձել եմ նրանց լեզվով պատասխանել։ Զարմանում եմ հեռուստադիտողի վրա, որ չեն հասկացել կատակս։ Սուրենը 2 տարուց պապիկիս թայ է դառնալու ու իր համար աննորմալ է, որ օրինակ կարող եմ տանից հողաթափերով դուրս գալ, սակայն իմ հետևորդներն ինձ հասկանում են։ Ըստ Սուրեն Շահվերդյանի, Մագան ոչ թե ծաղրում էր, այլ վստահաբար չգիտեր, թե ինչ պետք է պատասխանի։ Եթե Մագան հաշվել իմանար, կհասկանար, որ ես 2 տարի հետո իր պապիկի տարիքին չեմ կարող լինել։ Սա եւս մեկ անգամ ապացուցում է նրա մաթեմատիկական ունակությունների թռիչքը։ Եվս մեկ ապացույց, որ նա պրիմիտիվ հաշվել չգիտի։ Հաղորդման ընթացքում պարզ երևացին նրա գիտելիքները, նրա գործունեությունը վտանգավոր է երիտասարդների համար, քանի որ նա շատ տեղահասների համար օրինակ է։
Շատ բլոգերներ լինելով անհեթեթ եւ տգետ վտանգ են ներկայացնում, քանի որ լուրջ քանակի հետևորդներ ունեն։ Իդեպ հաղորդման մեջ Մագան ասում է, որ Աստված ջանի իր հետևորդները պակասեն։ Ինձ համար ցանկալի է, որ այդպես լինի, քանի որ երիտասարդների խորհուրդ կտամ հետևել լուրջ մարդկանց, գրագետ մարդկանց, ովքեր կարող են օգուտ տալ հասարակությանը։ Մագան վատ օրինակ է ծառայում։ Մեր ցավը եւ դժբախտությունը գալիս է տգիտությունից։ Տգետների մի մեծ խումբ է հայտնվել մեր իշխանության մեջ։ Շուն կայացնողների մեջ շատ են նրանք մարդիկ, ովքեր պրոֆեսիոնալ չեն։ Ինչ վերաբերվում է Մագային, նա պրիմիտիվ գիտելիքներ չունի, դա ակնհայտ է, մի բան էլ հպարտանում է դրանով։ Սուրեն Շահվերդյանն անդրադարձավ նաև Մագայի այն ձևակերպմանը, որ հեռուստաընկերության մարդիկ մրցման մեջ են բլոգերների հետ։ Հուսամ, որ ասածս մեծամիտ չի ընկալվի, սակայն հայերի մեջ ամեն գոնե 5-րդը կամ 7-րդն ինձ ճանաչում է, իսկ Մագային դժվար թե։ Բնականաբար նրա մասնակցությամբ թողարկումը քննարկվել է, քանի որ սկանդալային դրվագներ կային։ Կարծում եմ, որ Մագան դրանց կարիքն ունի։ Նա ճանաչելիություն ունի իր նմանների շրջանում, ովքեր կարող են հետևել TikTok-ային անհեթեթությանը։ Ինձ թվում է իմ կյանքի ձեռքբերումները եւ տարիների գործունեությունը ոչ միայն հեռուստատեսությունում, այլև թատրոնում շատ ավելի լուրջ մարդկանց կողմից է ընդունելի եւ սիրելի։ Չէի մեկնաբանի Մագայի մտքերը, քանի որ նրա գործունեությունը վտանգ է մեր պատանիների համար։ Իդեպ, պատրաստ եմ Մագայի հետ մասնակցել որևէ ինտելեկտուալ հաղորդման, որտեղ կարող ենք ստուգել մեր IQ-ները։ Ջան, եկել եմ խոսել վերջին իրադարձություններից, որի մասին հուսով եմ բոլորը տեղյակ եք։ Առաջին հերթին ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն մարդկանց, ովքեր այս ընթացքում իմ կողքը եղան, աջակցեցին ինձ, հասկացան ինձ, հաղորդման ընթացքում հաղորդումը դիտելուց հասկացան իմ հեգնանքը ու գնահատեցին իմ համբերատարությունը։ Իսկ հիմա ուզում եմ նաև ասել, որ այս ամեն ինչից ով ոնց պետք էր ինքնահաստատվեց, խոսքս ուղղվում է հենց այն մարդկանց, ում հենց այսպիսի առիթ էր պետք անդրադառնալու եւ վատ մեկնաբանություններ թողնելու այս ամեն ինչին։ Հիմա կասեմ մի բան, բոլոր այն մարդկանց, բոլոր այն TikToker-ներին, ովքեր անդրադառնում են այս թեմային, ինձ թվում է բոլորին այդպես թվում։ Եթե դու ինչ-որ մեկից բավականին հետ ես ամեն ինչով, այդտեղից խոսալը թվում է, թե հետևից ես խոսում։ Ես ձեզ առաջարկում եմ զբաղվել որակով կոնտենտ տալով, մտածել որակով կոնտենտ տալասին եւ ձգտել համաշխարհային ռեկին։ Իսկ ինչ վերաբերվում է նրան, որ ես եմ ինքս ինձ գնահատում Հայաստանում TikToker-ներից առաջինը, չկա այդպիսի բան, ես չեմ համարում առաջին TikToker, ես համարում եմ ինձ առաջիններից մեկը, բայց այդ այնպես չի, որ ես արթնացա ու ինձ համարեցի առաջիններից մեկը, դա համարեց ինձ իմ աուդիտորիան, այն մարդիկ, ովքեր վստահեցին ինձ իրենց խանութ սրահները գովազդելու եւ նման բաներ։ Առաջարկում եմ կրկին, երբ որ դուք տեսնում եք, որ ինչ-որ մեկը ձեզանից առաջ է նախանց թափելու եւ փնովելու եւ վատաբանելու փոխարեն, ես ուրախ եմ միայն տեսնել իմ կողքը տաղանդավոր մարդիկ եւ վիզ դնող մարդիկ։ Եկեք, հասեք։ Երբ որ կհասնեք այս կողմ ու կասեք այն ամեն ինչ որ մտածում եք, ես կհամարեմ, որ դա ասում եք իմ դեմքին, ոչ թե իմ հետևից։ Իսկ երբ որ դուք ինչ պատճառներով հետ եք շատ ինձանից, մի քիչ սխալ է դիտվում ձեր խոսացածը։ Շնորհակալություն, ստեսություն։ Ու նորից ուզում եմ ստեսություն այդ մարդկանց, որտեղ ել չեմ անդրադառնալու իրանց, ուզում եմ ասել, որ ես ամեն դեպքում շատ բան հասկացա ու շատ մարդկանց հասկացա, նորից մերսի շատ այն մարդկանց, ովքեր հասկացան ինձ, նաև մերսի այն մարդկանց, ովքեր չեն կարողանում մինչև հիմա հասկանալ ինձ, որտեղ իրանց այդպես է ձեռ տալիս, բայց եթե օրինակ հաղորդումից հետո լիքը մարդկանց մոտ տպավորվելա, որ ես անգրագետ եմ, ես չգիտեմ աղյուսակ, ես չունեմ ինտելեկտ, ես խոստանում եմ ձեզ, կապացուցեմ հակառակը մեկ այլ հաղորդման շրջանակներում։ Այս շաբաթ մեծ կորստից հետո առաջին անգամ հրապարակում արեց Գայանե Ասլամազյանը։ Star News-ն արդեն տեղեկացրել է, որ օրերս մահացել է նրա եղբայրը։ Ամերիկաբնակ հաղորդավարուհին Facebook-յան իր էջում լուսանկար է հրապարակել եղբոր հետ ու գրել. 2020-ից 2021 ես ատում եմ քեզ։ Իմ կյանքում առանձնահատուկ, իմ ընկեր, իմ եղբայր, իմ հարազատ։ Աշխարհս այլևս ամբողջական չէ։ Լույսերի մեջ մնաս։ Մի կարևոր լույս մարեց իմ կյանքում։ Հերթով մարում եք։ Գայանեի եղբայրը մահացել է կորոնավիրուսից։
Հաճախ, երբ մեր կյանքում լինում են տարբեր տեսակի փորձություններ ու վատ իրավիճակներ, մեզ թվում է, որ այդ ամենը վերջ չունի, եւ դա անընդհատ մեզ ուղեկցելու է։ Այսպիսի կարգավիճակ ստեղծվել է Գայանե Ասլամազյանի մոտ։ Նրա անձնականի փլուզումից հետո կարծես թե մեկը մյուսի ետևից նրա կյանքում անընդհատ լինում են ցավալի կորուստներ, ինչն էլ որ փլուզում է այս մարդու կյանքը։ Թե ինչ է պատահել եղբոր հետ եւ ինչպես, ստորև։ Ամերիկաբնակ հաղորդավարուհին Facebook-յան իր էջում լուսանկար է հրապարակել եղբոր հետ ու գրել. 2020-ից 2021 ես ատում եմ քեզ, իմ կյանքում առանձնահատուկ, իմ ընկեր, իմ եղբայր, իմ հարազատ, աշխարհս այլևս ամբողջական չի, լույսերի մեջ մնաս, մի կարևոր լույս մարեց իմ կյանքում, հերթով մարում եք։ Գայանեի եղբայրը մահացել է կորոնավիրուսից։ Հավելենք, որ վերջին տարիներին Գայանե Ասլամազյանն ապրում է ԱՄՆ-ում, նրա կյանքում մեկը մյուսին հաջորդում են փորձություններ, նա աղմկահարույց բաժանում էր ունեցել, նախկին ամուսինը կալանավայրում է։ Քանի որ Սթարնյուզի աչքից ոչինչ չի վրիպում, այս անգամ եւս հետևելով ամերիկաբնակ Գայանե Ասլամազյանի էջին, հասկացանք, որ մի բան այն չէ, գլխավոր նկարը փոխվել է եւ դարձել ամբողջովին սև, ինչն էլ վկայում է հարազատի կորստի մասին։ Մեկնաբանություններին հետևելով հասկացանք, որ մահացել է նրա եղբայրը, այն էլ բավականին երիտասարդ հասակում, եւ մահվան պատճառը կորոնավիրուսն է։ Ցավալի է, բայց փաստ, կորոնավիրուսը դեռ խլում է կյանքեր։ Սթարնյուզը ցավակցությունն է հայտնում Գայանե Ասլամազյանին եւ նրա ընտանիքի անդամներին։ Այս շաբաթ թալանել են դերասան Ռաֆայել Երանոսյանին։ Անհայտ անձը կամ անձինք Ռաֆայել Երանոսյանին պատկանող Toyota Magnishi ավտոմեքենայից գողացել էին լուսարձակը լվանալու սարքը եւ անվահեցի կափարիչը։ Ուղղիր մեջքդ, կպնենք գործին, որ ապրենք։ Պատիվ ունեմ դաշինք։ Այս միջանցքով, որ գնում ենք, մի տեսակ անդունդի մեջով, կարծես, սա վանդալիզմ է, օտանավակայանում վանդալիզմ է տիրում։ Բա, 10 ժամ պետք է մնանք Մոսկվայում, հետո նոր գնանք օդանավակայան ու այնտեղից 9 ժամ էլ թռնենք Վլադավեշինսկ։ Անդունդի մեջ եմ։ Вообще ռեկվիզիտ են բերել, ուտելու բան չեմ բերել։ Սա ռեկվիզիտ են, պլաստմաս է, էսի ուտում եմ ու էսի ինչա, չգիտեմ, ինչ-որ բաներ է տենց։ В общем, համով բաներ է սենց, սաղ պտի ուտվի, սաղ։ Այստեղ հարցրեցինք, բայց պլաստմասը ոնց է մարսվում, ասեցին արագ քայլեք, որ մարսի, արագ քայլեք, որ օրգանիզմը տականա, այդ պլաստմասը մարսի։ Շաբաթն աչքի ընկավ նաև կիքսերով։ Լրագրող հաղորդավար Արուս Տիգրանյանն օրերս Ուկրաինայում էր։ Նա ամուսնու հետ մեկնել էր հանգստի, մասնակցում էին իրենց սիրելի կատարողների համերգներին։ Ինչպես միշտ Արուսը հանրությանը ներկայացրել էր Կիևում անցկացրած օրերի բոլոր մանրամասները։ Սթարնյուզի աչքից չեն վրիպել Արուսի այն ստորիները, որտեղ նա հյուրանոցային համարում է եւ առանց կրծկալի է։ Ուշագրավն այն է, որ առավել ուշադիրները կնկատեն ստորիում մի բան, որ դժվար է ասել։ Արուսը միտումնավոր է ցույց տվել, թե պարզապես այդպես է ստացվել։ Այս շաբաթը նաև աչքի ընկավ աստղային երեխաներով։ Star-News-ին հայտնի է դարձել, որ Վաչե Ամարյանը պատրաստվում է 3-րդ անգամ հայր դառնալու։ Հավելենք, որ ըստ նախնական լուրերի Վաչեն ու Կեն աղջիկ են ունենալու։ Star-News-ը բազմից անդրադարձել է Վաչե Ամարյանի գեղեցիկ ընտանիքին։ Երգչի երկու որդիները նրա ինստագրամյան հետևորդների ուրախությունն են դարձել։ Վաչեն էլ միշտ աչքի է ընկել իր անկեղծ հրապարակումներով։
Ճիշտ է, վերջին շրջանում նա կնոջ հետ շատ լուսանկարներ չի հրապարակում, բայց Star News-ին հայտնի է դարձել, որ զույգը սպասում է իրենց երրորդ երեխային։ Հիշեցնենք, որ երգիչը 2 որդի ունի, իսկ երրորդ երեխան կարծես թե աղջիկ է։ Star News-ը շնորհավորում է զույգին և ձեզ է ներկայացնում ընտանեկան գեղեցիկ հոլովակ, որտեղ հայտնում են լուրը։ Ну иди туда. У мамы какой живот? Попот пилик жалит. Алекс, ну ты уже большой. У мамы какой живот? А кто там? Там сестричка. Сестричка? О, а когда она родит? Оля, алло. Сережка? Она тоже это летает. Eski vecinin ne çiğeflerim? Сережка, Подожди, руки надо помыть. руки надо помыть. Да. Ты мой умный. Смотри, как воспитание, бабулин воспитание. Сережка, Руки мыть. С улицы вы пришли. а, с улицы вы пришли. Оля, алло. Լիլիթ Հովանիսյանն էլ վերջապես բացահայտեց երեխայի սեռը։ Լիլիթը որդի է ունենալու, ինչի մասին դեռ ամիսներ առաջ առաջինը հայտնել էր Star News-ը։ Իդեպ մենք առաջինն էինք հայտնել նաև, որ Լիլիթը հղի է։ Ուշագրավն այն է, որ նախքան սեռը հայտնելը Լիլիթը նախ լուսանկարներ եւ տեսանյութեր էր հրապարակել իր հղիությունը շոու դարձնելով։ Հղի երգչուհին շուտով նաև նոր տեսահոլովակ է ներկայացնելու։ Լիլիթ Հովանիսյանն առաջին անգամ բացահայտել է իր երեխայի սեռը, հղի երգչուհին տեսանյութ է հրապարակել եւ հայտնել, որ որդի է ունենալու։ Հիշեցնենք, որ ավելի վաղ Լիլիթը նախ լուսանկարներ էր հրապարակել գրելով տղա թե աղջիկ, ապա սեռի բացահայտման վերաբերյալ այլ լուսանկարներ էր հրապարակել։ Նոր հրապարակմանը կից Լիլիթը գրել է հետևյալը. «Ով ինձ կասի, ինչն է պատճառը, որ մարդիկ ավելի շատ ուրախանում են տղա երեխայի դեպքում, իսկ աղջիկ ունեցողների գրեթե բոլորը փորձում են մխիթարել»։ Օրերս էլ տեսանյութ էր ներկայացրել, թե ինչպես է իմանում երեխայի սեռի մասին։ Հավելենք, որ ավելի վաղ Star News-ը նաև տեղեկացրել էր, որ մեր տեղեկություններով Լիլիթ Հովանիսյանը պատրաստվում է որդի ունենալ։ Star News-ն առաջինն էր նաև տեղեկացրել, որ Լիլիթը հղի է, ինչից հետո սպառնալիքներ էին ստացել նրա թիմից, սակայն խնդրել էին հակառակն ապացուցող փաստ հրապարակել, ինչը իհարկե չէին արել։ Ուշագրավն այն է, որ հենց համացանցի միջոցով հայտնի դարձած Լիլիթ Հովանիսյանը մի պահ կամահրանքով էր վերաբերվում համացանցային ակտիվությանը, սակայն իր հղիությունը հայտնելուց հետո որոշ ժամանակ անց հրապարակեց նաև դեռևս չծնված փոքրիկի ուլտրաձայնային հետազոտության ընթացքը։
Star News-ն առաջինն էր հայտնել Լիլիթ Հովհաննիսյանի եղեության մասին, որից հետո միայն երգչուհին Instagram-ում հրապարակեց Գլորիկ Փորիկով տեսանյութը։ Երգչուհու Instagram-յան հրապարակումները հիմա միայն գեղեցիկ կարգավիճակի մասին են։ Վերջերս էլ տեսանյութ հրապարակեց եւ ցույց տվեց դեռևս չծնված փոքրիկի ուլտրաձայնային հետազոտության ընթացքը։ Իհարկե, երգչուհին դեռևս գաղտնի է պահում երեխայի սերը, բայց Star News-ի տեղեկություններով երգչուհու առաջնեկը տղա է։ Երգչուհի Լիլիթ Հովհաննիսյանը հղիության մասին լուրն իր Instagram-յան էջում հայտնեց շատ անսպասելի ու հետաքրքիր։ Լուրը մեծ ուրախություն պատճառեց երգչուհու երկրպագուներին։ Star News-ը առաջին օրերից իր հետևորդներին է ներկայացրել բոլոր նոր հրապարակումներն ու մանրամասները Լիլիթի հղիությունից։ Երգչուհին իր սոցիալական էջերում մի հոլովակ էր հրապարակել մակագրելով. «Իմ երեխայի առաջին հոլովակը»։ Ինչպես երևում է երգչուհու հրապարակումներից, նա անհանգիստ ու անհամբեր է իմանալ երեխայի սեռը։ Այսօր նա հրապարակել է մի լուսանկար, որտեղ իր հետևորդներից հարցնում է՝ աղջիկ է թե տղա։ Այդ լուսանկարից հետո հստակ ինֆորմացիա երգչուհին չի ներկայացրել։ Հիշեցնենք, որ Լիլիթ Հովհաննիսյանն ու երգահան Վահրամ Պետրոսյանը ամուսնացած են արդեն 10 տարի և սպասում են իրենց առաջնեկին։ Այս շաբաթ առաջին անգամ իրենց երեխաներին բացահայտեցին Արամեն և Աննա Թովմասյանը։ Արամեն դա արեց «Ես ու դու» տեսահոլովակի միջոցով, որում նկարահանվել էին իր ընտանիքի անդամները։ Դերասան Էդգար Գիթյանն էլ իր 31-ամյակի առիթով հրապարակեց իր որդու լուսանկարը, առաջին անգամ ներկայացնելով նրան։ Էդգարի Գիթյանը դարձել է 31 տարեկան, դերասանը տեսանյութ է հրապարակել որդու հետ, առաջին անգամ ցույց տալով փոքրիկի դեմքը։ Կյանքիս ու ծնունդիս մեծագույն նվերը, տղես, վիդեոյում մի շաբաթական է։ Մերսի, շատ լավ բարեմաղթանքների համար, սիրում եմ բոլորիդ։ Բոլորիդ ցանկանում եմ այս սերը, ինչը հիմա ես զգում եմ իմ ներսում։ Թող բոլորի ընտանիքներում, եթե դեռևս չկա այս երջանկությունը, անպայման Աստծո օրհնությամբ լինի։ Տեսանյութին կից գրել է նա։ Հավելենք, որ Star News-ը տեղեկացրել էր, որ հունիսի 16-ին ծնվել է դերասան Էդգար Գիթյանի և նրա կնոջ Լուսինե Չոբանյանի առաջնեկը։ Էդգարը հրապարակել էր հուզիչ տեսանյութ, թե ինչպես է որդուն հիվանդանոցից տուն բերում։ Ուղղիլ մեջքդ, կպնենք գործին, որ ապրենք։ Պատիվ ունեմ դաշինք։ Star News-ը վերջերս է ձեզ տեղեկացրել, որ Էդգարի Գիթյանը որդի է ունեցել։ Այդ մասին մենք տեղեկացել էինք նրա սոցիալական էջից։ Այսօր էլ հուզիչ վիդեոհոլովակ է տեղադրել, որտեղ ցույց է տալիս որդու դուրս գրումը հիվանդանոցից։ Այսօր որդին հոր և մոր հետ վերադառնում է ընտանիք։ Էդգարի Գիթյանը նաև հրապարակել է ծննդյան վկայականի լուսանկարը։ Նաև վիդեոհոլովակին կից գրել է. «Արժեր ապրել այս աննկարագրելի ակնթարթի համար։ Հարազատ հոտ։ Այս հոտը չեմ փոխի աշխարհում ոչ մի բանի հետ։ Մեր մեծ սիրուց ծնված Լեոնս, Աստված օրհնի քո ծնունդը տղես։ Շնորհակալ եմ քեզ սերս» և նշել է կնոջ սոցիալական էջը։ Star News-ը շնորհավորում է Էդգարի Գիթյանին և իր կնոջը։
ուղիլ մեջքդ, կպնենք գործին, որ ապրենք։ Պատիվ ունեմ դաշինք։ Այսօր հունիսի 16-ին լույս աշխարհ է եկել Էդգար Իգիթյանի եւ Լուսինե Չոբանյանի առաջնեկը, որին զույգերը կոչել են Լեո անունով։ Էդգար Իգիթյանը Facebook-յան իր էջում նշել է այս մասին գրելով. «Ծնունդդ շնորհավոր տղես, Լեոն Իգիթյան, շնորհակալ եմ քեզ, որ դու եկար իմ կյանք»։ Star News-ի ողջ անձնակազմը սրտանց շնորհավորում է զույգին առաջնեկի ծնունդի կապակցությամբ։ Շաբաթվա ռոմանտիկ քայլն էլ Սոնա Ռուբենյանի սիրելիի կողմից էր։ Սոնան նշանադրվել է, ուշագրավն այն է, որ նշանադրությունն անակնկալ էր նաև Սոնայի համար։ Սոնայի ընտրյալը Էմիլը ամեն բան նախապես կազմակերպել էր եւ անակնկալ առաջարկություն արել Սոնային։ Սոնան իհարկե դրական պատասխան է տվել։ Ըստ լուրերի, Էմիլը մարզիչ է, նախկինում զբաղվել է գեղասահքով։ Մայրը նույնպես առնչություն ունի գեղասահքի հետ։ Սոնան եւ Էմիլը ծանոթացել են ֆիթնես ակումբներից մեկում, որտեղ Սոնան հաճախում էր որպես այցելու։ Հետևելով Էմիլի էջին, նկատելի է, որ Էմիլն ակտիվ չէ համացանցում։ Մի քանի լուսանկար է հրապարակել, որոնք հիմնականում Սոնայի հետ են։
ԱՄՆ-ում ապրող Անի Երանյանն էլ շարունակում է իրեն սիրահարվածի պես պահել։ Ուշագրավն այն է, որ դերասանուհին օրերս տեսանյութ է հրապարակել, որում պատահաբար ցույց է տվել սիրելիին։ Անին շարունակում է խորհրդավոր գրառումների շարքը։ Այս անգամ ինստագրամյան հարց ու պատասխան է կազմակերպել, որի ժամանակ կրկին թեժացրել է սիրելիի ունենալու խոսակցությունները։ Նախ այն հարցին, արդյոք կարող են իրեն զանգել, պատասխանել էր՝ հա իմ կյանք, եւ դրան կից սրտիկ սմայլիկ էր ավելացրել։ Մեկ այլ հետևորդ էլ ասել էր՝ արի ամուսնանանք, սակայն Անին նշել էր՝ չեմ կարա, խառնեմ։ Այն, որ ամուսնանալն ու ընտանիք կազմելը ամենաբարդ հարցերից է, դա կփաստեն շատերը։ Անի Երանյանը կարծես չի կողմնորոշվում այդ հարցում, եւ առհասարակ իր կյանքում բարդությունները կարծես շատ են, այնքան շատ, որ լուսանկարներ տեղադրելիս մելամաղձոտ մեկնաբանություններ է գրում, որից մեկը հետևյալն է. այս լուսանկարը տեղադրելով գրել է, եւ մենությունն այն է, ինչ սազում է ինձ։ Մի րոպե եկեք հասկանանք, մենությունը արդյոք այն բանն է, որը պիտի սազի կամ չսազի։ Ոչ, սա հագուշ չէ, սա ուղղակի կյանքի երևույթ է, որը կամ լինում է, կամ չի լինում, կամ էլ շատերը փորձում են ձգտել դրան։ Այս ամենից անցնելով փորձենք նկատել այն, որ նա հաճախ է հարց ու պատասխան բաժնով շփվում հետևորդների հետ։ Նրանք էլ սիրով տալիս են իրենց հարցերը, որից մեկը սա է՝ արի ամուսնանանք, չեմ կարա խառնեմ, կամ էլ չեմ կարա խառնեմ։ Երկու իմաստով կարելի է սա հասկանալ, մեկը, որ այնքան զբաղված եմ, որ չեմ կարող մտածել ամուսնության եւ ընտանիքի մասին, մյուսն էլ ես ունեմ սիրելի եւ չեմ կարող նրա հետ որևէ մեկին խառնել։ Անցնենք հաջորդին։ Ինչը դուրս չի գալիս ձեր արտաքինի մեջ ձեզ։ Չկա տենց բան, գժվում եմ իմ համար։ Դե իհարկե, մեզանից յուրաքանչյուրը սեփական անձը ավելի բարձր է գնահատում եւ մի փոքր էգոիստաբար է վերաբերվում դրան։ Մենք ինքներս մեզ յուրաքանչյուրս էլ սիրում ենք, բայց այս կերպ արտահայտվել ինձ թվում է արդեն տեղին չէ։ Հաջորդը՝ զանգեմ, հա իմ կյանք, սրտիկ եւ ժպտացող սմայլիկ։ Փաստորեն, պարզվում է Անին սիրելին հետևում է, այնքան է հետևում, որ փորձում է իր գոյության մասին ցույց տալ հետևորդներին։ Դե ինչ, հաջորդիվ նաև ձեզ ենք ներկայացնում այն վիդեո հոլովակը, որին մի քանի օր առաջ անդրադարձանք եւ պարզեցինք, որ նա ցույց է տվել իր սիրելիին։ Դերասանուհի Անի Երանյանը, ով արդեն իսկ տևական ժամանակ է հանդիսատեսին եւ առհասարակ մարդկությանը ներկայանում է տղայական հագուկապով եւ այդպես էլ նկարահանվում, կարծես մոռացել է, թե նախկինում ինչպիսին էր նա։ Երկար ծամեր, թիթիզ աղջկական հագուկապ, բայց ինչքան էլ նա մոռանա, սիրտը դա չի կարող մոռանալ։ Սիրտը սիրահարվել է եւ այո, դրա մասին հենց անձամբ ինքը Անին կարծես չի փորձում թաքցնել։ Մի քանի անգամ Instagram-ի story բաժնում հարց ու պատասխանի միջոցով նրան հարցադրումներ էին տրվել։ Արդյոք ունի սիրելի թե ոչ, կա նրա կողքին տղամարդ թե ոչ։ Նա պատասխանել էր այնպես, որ կարելի էր հասկանալ, թե այո, կա, եւ հիմա նա կարծես դա փաստում է։ Ինստագրամյան հարթակում տեղադրել է վիդեո հոլովակ, որը ուշադիր նայելով կարող ենք նույնիսկ ակնոցի միջից տեսնել նրա սիրելիին։ Ինքներդ դիտեք։ Շաբաթվա ամենասկանդալային պատմությունն էլ թերևս վերաբերվում է մոդել Լյուսի Հայրապետյանին եւ Ալեքսանդր Բաբասյանին։ Star News օրեր առաջ տեղեկացրել էր, որ սկանդալային մոդել Լյուսի Հայրապետյանը դերասան Ալեքսանդր Բաբասյանի հետ ջերմ լուսանկարներ է հրապարակել, որից հետո քննարկվում էր, որ նրանք պարզապես ընկերներ չեն։ Ավելի ուշ Լյուսին Star News-ի հետ զրույցում հերքել էր սիրավեպի լուրերը, սակայն պարզվում է, որ տվյալ թեման բավական խոցել է մոդելին։ Նա անդրադարձել է այդ խոսակցություններին նաև Instagram-յան էջում, նշելով հետևյալը. ոչ մի ինտրիգ, ոչ մի հարաբերություն չունենք ոչ անցյալում, ոչ ներկայում Բաբասյանի հետ։ Սաշի հետ մենք լավ ընկերներ ենք։ Լյուսին նշել է նաև, որ ճանաչում է Բաբասյանի նախկին կնոջը, դիետոլոգ Լիլիթ Բասյանին եւ շատ համակրում է նրան։
Ըստ Լուսիի, իրեն այդ խոսակցությունները առհասարակ չեն հուզում։ Եթե ես ինչ-որ մեկի կարծիքը կարևոր է, դա պետք է լինի ինձ մոտ մարդ։ Լուսին նաև անդրադարձել է Արամեին, ում վերաբերյալ ժամանակին գրել էր, որ սիրահարված է եղել նրան։ Լուսին նշել է, որ Արամեն իր պատանեկության սերն էր, արտիստ էր, ում սիրահարվում են բոլորը, իսկ որպես վերջաբան էլ Լուսին իրեն չարախոսողներին խորհուրդ է տվել անել հետևյալը. Ձեր սեքսուալ բնույթի պահանջները բավարարեք ձեր միջնամատը բիբարոտելով եւ համապատասխան տեղը մտցնելով։ Մենք լավ ընկերներ եղել ենք եւ այդպես կլինի միշտ, Star News-ի հետ զրույցում ասաց Լուսի Հայրապետյանը։ Այսօր Լուսին իր Instagram-յան էջում հրապարակել էր մտերմիկ ու ջերմ լուսանկարներ Ալեքսանդր Բաբասյանի հետ։ Star News-ը կապ հաստատեց Լուսիի հետ նրանց հարաբերությունների մասին խոսելու համար։ Լուսին էլ այսպես պատասխանեց. Լուսին նկարներին կից նաև գրառում էր արել։ Մի հատ հավես գովազդում ենք նկարվել Սաշի հետ, երկուսս էլ թիթիզ ենք, դե ոնց հասկացաք։ Մի 30 դուբլ նկարվեցինք ու մի կերպ ընտրեցինք մի քանիսը։ Բայց տղաները ավելի բարդ են ընտրում, դա միանշանակ, հոգիս կերավ։ Բարևներ անցյալից։ Ասում եմ նորից չնկարվենք, լավ օրեր հն ոնց որ։ Խոսելով այն մասին, որ իր ամեն գրառում քննարկումների առիթ է տալիս, Լուսին ասաց. Գրառումներս երկար են, քանի որ ես այսպես եմ շփվում իմ հետևորդների հետ։ Նրանք միայն նկարները չեն տեսնում, նրանք կարդում են իմ գրառումները։ Րոպեներ առաջ էլ Ալեքսանդր Բաբասյանը նույն շարքից լուսանկարներ էր հրապարակել մակագրելով։ Ասում են ամեն նոր լավ մոռացված հինն է, բայց դեպքեր կան, որ պետք չէ հինը մոռանալ նորը սկսելու համար։ Այս շաբաթ Երևանում հրաժեշտ տվեցին հաղորդավար Գևորգ Եղազարյանին։ Նա մահացել էր հունիսի 25-ին ԱՄՆ-ում։ Star News-ը տեղեկացրել էր, որ վերջինս սրտի հետ կապված խնդիրներ ուներ, իսկ մահից օրեր առաջ էլ պատվաստվել էր կորոնավիրուսի դեմ։ Գևորգի ընտանիքը որոշում էր կայացրել մարմինը տեղափոխել Հայաստան։ Star News-ն այսօր անդրադառնալու է մի մարդու, ում մասին վերջին օրերին բավականին շատ ենք խոսում։ Խոսքը Գևորգ Եղազարյան մարդու մասին է։ Մարդով ապրում էր Հայաստանի Հանրապետությունում, ստեղծագործում, աշխատում եւ կյանքի լավագույն տարիները նվիրել էր հենց իր հայրենիքին։ Նա էլ շատերի նման թողեց Հայաստանը, իր հայրենի տունն ու մեկնեց ԱՄՆ, այնտեղ բնակություն հաստատեց երկար տարիներ եւ կարոտով մնաց։ Կարոտ հայրենիքի, հարազատների, աշխատանքի եւ ընկերների հանդեպ, ինչը ոչնչով Գևորգը ցավոք չկարողացավ լրացնել։ Լսելով շատերի կարծիքներն ու խոսքերը, երբեք չտեսանք մի բացասական խոսք նրա անձի մասին։ Գևորգը ոչ միայն հեռուստահաղորդավար էր, հանդիսավար, բազմաթիվ երգերի հեղինակ, այլ նաև ստեղծագործում էր եւ իր բանաստեղծությունները կարդում էր միայն ընկերական շրջապատում։ Նրանց մոտ, ովքեր իրոք ճանաչում էին իրեն եւ իր ներքինը գիտեին։ Ուներ շատ փխրուն հոգի, ինչն էլ որ կարծես բազում անգամներ ցավեցվել էր։ Հայրենիքից նեղացած թողեց գնաց ու այդպես էլ չվերադարձավ հայրենիք։ Լինել լավ ընկեր, լավ բարեկամ եւ պարզապես լավ մարդ դա քչերի մոտ է ստացվում, սակայն Գևորգի մոտ դա ամենալավ ձևով էր ստացվել։ Նրա անժամանակ մահը իհարկե ցնցեց բոլորին, եւ դա անդառնալի կորուստ է։ Եվ առհասարակ, երբ մարդիկ հեռանում են մեր կյանքից, ովքեր մեծ նշանակություն ունեն մեզ համար, կարծես այդ բացը ամբողջ կյանքում հետապնդում է մեզ։
Նրա ընկերները մահից հետո դեռ չեն կարողանում հավատալ այս երևույթին։ Մինչ օրս ամբողջ համացանցը ողողված է Գևորգ Եղազարյանի լուսանկարներով եւ հետաքրքիր վիդեոհոլովակներով։ Star News-ը, քանի որ տեղեկացված էր այս ամենի մասին, մեզ հասել էին տեղեկություններ, որ վերջինս սրտի հետ կապված խնդիրներ է ունեցել։ Մահից օրեր առաջ էլ պատվաստվել էր կորոնավիրուսի դեմ։ Ինչպես գիտեք, այս պատվաստանյութից շատ-շատերը հեռացան ուղղակի կյանքից։ Եվ չգիտես ինչպես աչքդ թարթում ես ու հասկանում, որ մահը կարծես երիտասարդացել է։ Հայտնի է դարձել նաև, որ Գևորգը մասնակցել է Արցախյան առաջին պատերազմին, նաև վիրավորվել է։ 1994 թվականի հունվարին նա մարտական դիրքերում հրազենային վիրավորում է ստացել։ Ավելին, անգամ խոսք է գնացել ոտքն անդամահատելու մասին։ Սակայն զինվոր Գևորգը 14 օր շարունակ այդ վիճակում է մնացել, ձեռքի տակ եղած միջոցներով կարողացել է ապաքինվել։ Գևորգ Եղազարյանը սրտի հիվանդությունը ուներ եւ դասերվեց Արցախյան 44 օրյա պատերազմի ընթացքում։ Բնականաբար նա էլ մնացած հայերի պես ցավում էր հայրենիքում տեղի ունեցածի համար եւ ցավում էր ավելի շատ, որ հենց իր հայրենի տանը չէ։ Նա ամեն ինչ անում էր, փորձելով օվկիանոսից այն կողմ օգնել իր հայրենիքին ու հայրենակիցներին։ Հավելենք նաև, որ Գևորգի ընտանիքը որոշում էր կայացրել մարմինը տեղափոխել Հայաստան։ Իհարկե, այս գործընթացի համար մեծ գումար էր հարկավոր, ինչն էլ որ կազմակերպեցին նրա ընկերները եւ հանգանակության միջոցով կարողացան դին ԱՄՆ-ից տեղափոխել Հայաստան։ Վերջինիս հուղարկավորությունը եղավ հենց իր երազած ու սիրած հայրենիքում, իր հայրենի տանը։ Տուն իմ հայրենի։ Գևորգ Եղիազարյանի անժամանակ մահը ցնցել էր շատերին։ Գևորգը սիրում էր Facebook-յան էջում հետաքրքիր գրառումներ անել, կիսվել իր տպավորություններով եւ էմոցիաներով, որոնցից մի քանիսը Star News-ը ներկայացնում է։ Ցամաքի վրա տականքությունը շատ է։ Օվկիանոսում միայն մի պատառ ուտելիք, պայքար։ Ոչ փառքի, ոչ շահի, ոչ հեղինակության, ոչ պաշտոնի ու ոչ էլ թանկարժեք ժեստերի համար։ Ստորջրյա կյանքն ավելի արդար։ Զգում ես, երբ ավել ես հեռանում ցամաքից ու սուզվում ջրերի թագավորության մեջ։ Ցավոք սրտի ցամաքի դաժանությունը անտանելի է, չմոռանալով, թե ով է ցամաքի տերը։ Ու նրա ընկերները գրառումներ են արել Facebook-յան էջերում, պատմել նրա մասին, կիսվել իրենց հիշողություններով։ Հաղորդավարուհի Զինա Հակոբովն այս առիթով իր էջում գրել է. «Երբ տարիներ առաջ խռովված գնացի երկրից ու կապդ կտրեցիր բոլորի հետ, ես միակն էի, որ լոսում երկար, ասիր ձին, արի կարոտս քեզնով առնեմ հայրենիքիցս։ Չգիտեմ, որ մի հուշով կիսվեմ, մեր մանգալը, թե աշխատանքները, բայց կպայթեմ, որ չասեմ։ Աստված թող դատաստան տա նրանց, ովքեր ստիպեցին քեզ լքել հայրենիքդ ու մնացած ապրած տարիները ցավի ու կորստի վերածվեցին»։ Երգչուհի Արմինկան հրապարակել է իրենց համատեղ վերջին լուսանկարը, որին գիծ գրել է. «Սա իմ ու քո վերջին նկարն է ու մեր անցկացրած վերջին անմոռանալի երեկոն մեր ընկերների հետ, ընդամենը մի քանի օր առաջ։ Ինչքան խոսեցինք, հիշեցինք մեր հին ու բարի օրերը, ինչքան երազանք ու պլաններ փոխանակեցինք, բայց Աստված այլ պլաններ ուներ քո հետ կապված։ Գնա, սավառնիր, վերջապես գտիր հանգստությունդ այս անհանգիստ աշխարհից։ Իմ սրտում ավելացրիր եւս մի վերք, բայց նաեւ այնտեղ թողեցիր քո պոզիտիվ ու բարի անունը, ընկեր ջան, իմ խենթ ու խելառ Գև»։ Women's Club-ի անդամ եւ ռադիոհաղորդավարուհի Մաշա Մատվիևան գրել է. «Никогда тебя не забуду, мой хороший, прощай, Գևջան, встретимся там»։ Հայկական շոու-բիզնեսի շատ արտիստներ էլ իրենց Instagram-յան story բաժնում տեղադրել են Գևորգի հետ համատեղ լուսանկարներ եւ ցավակցել նրան ժամանակ մահվան առիթով։ Հաղորդավարուհի դերասանի Մերի Մակարյանն էլ տեսանյութ է հրապարակել Գևորգի հետ եւ գրել.
Վերջերս էր, զրուցում էինք, ասացիր ես մենակ եմ, բայց լավ եմ, մենակ լավ է, հիմա համացանցը ողողված է նկարներովդ։ Star News-ը տեղեկացրել էր, որ օրեր առաջ ԱՄՆ-ի իր տանը մահացել էր հաղորդավար, հանդիսավար, բազմաթիվ երգերի հեղինակ Գևորգ Եղիազարյանը։ Վերջինս սրտի հետ կապված խնդիրներ ուներ, իսկ մահից օրեր առաջ էլ պատվաստվել էր կորոնավիրուսի դեմ։ Գևորգի ընտանիքը որոշում է կայացրել մարմինը տեղափոխել Հայաստան, սակայն նախքան դա ԱՄՆ-ում տեղի է ունեցել նրա հոգեհանգիստը։ Երևանում նրա հոգեհանգիստը տեղի կունենա հուլիսի 11-ին։ Գևորգ Եղիազարյանի անժամանակ մահը ցնցել էր շատերին։ Գևորգը սիրում էր Facebook-յան էջում հետաքրքիր գրառումներ անել, կիսվել իր տպավորություններով եւ էմոցիաներով, որոնցից մի քանիսը Star News-ը ներկայացնում է։ Ցամաքի վրա տականքությունը շատ է։ Օվկիանոսում միայն մի պատառ ուտելիք, պայքար։ Ոչ փառքի, ոչ շահի, ոչ հեղինակության, ոչ պաշտոնի ու ոչ էլ թանկարժեք ժեստերի համար։ Ստորջրյա կյանքն ավելի արդար։ Զգում ես, երբ ավել ես հեռանում ցամաքից ու սուզվում ջրերի թագավորության մեջ։ Ցավոք սրտի ցամաքի դաժանությունը անտանելի է, չմոռանալով, թե ով է ցամաքի տերը։ ԱՄՆ-ում մահացել է հայտնի հաղորդավար Գևորգ Եղիազարյանը։ Star News-ին հասած տեղեկություններով հաղորդավարը սրտի խնդիր ուներ եւ մահվան պատճառը կաթվածներ։ Օրեր առաջ էլ պատվաստվել էր կորոնավիրուսի դեմ։ Մոտ 10 տարի ԱՄՆ-ում ապրելու ընթացքում նա հաստատվել եւ բավականին հաջողակ էր իր գործում։ Նա նկարահանվում էր սերիալներում, վարում միջոցառումներ, իսկ վերջերս էլ ուներ իր հեղինակային շոու ծրագիրը, որտեղ հյուր էր կանչում ամենաազդեցիկ եւ հետաքրքիր մարդկանց։ ԱՄՆ-ում մահացել է հաղորդավար Գևորգ Եղիազարյանը։ Այս մասին տեղեկանում ենք հայ հայտնիների սոցիալական էջերից։ Բոլորը հայտնում են իրենց ցավն ու գրում անսպասելի լինելու մասին։ Գևորգի մահվան վերաբերյալ դեռ այլ մանրամասներ հայտնի չեն։ Star News-ն իր ցավակցությունն է հայտնում նրա ընտանիքին եւ բոլոր հարազատներին։ Ոնց թռնի տնից գործ ունի գնում։ Մենք այսօր շատ լավ երեկո ունեցանք ու դեռ շարունակվում է։ Գայլը գարին պիտի ուտեր, բայց խենթի պես սիրը արվեց, հենց որ տեսավ սիրտը հալվեց, անմեղ սիրով հավերժ կապվեց, գայլը գարին իր տուն տարավ, սարքեց դարան, ծածկու վրան, թշնամուդեն վահան դարավ, փոխարենը ոչինչ չարավ, գայլը գարին լուր պայպայեց, գիշեր ցերեկ վախով պահեց, մի կերպ նա իր սովը մարեց, ինչ գարն ուզեց, նա էլ արեց, ձյունը հալվեց, գարուն բացվեց, դաշտում կանաչարտը ծաղկեց, գայլը գարին ճամփու դրեց, ու ողջ գիշեր ճամփին նայեց, գարը եկավ լուսաբացին, չնայելով գայլի աչքերի թացին, անցավ նստեց պատրաստ հացին ու երկուսն էլ լուր մնացին։ Իհարկե, ժամանակ չունես դու ինձ լսելու, հոգիդ մթագնես, ինչ է իմ հոգսը դու թեթևացնես, ժամանակ չունես ձեռքդ գրպանդ տանելու ու մոռացկանին մի կոպեկով օգնելու, ժամանակ չունես մի ծաղիկ ձեռքիդ մորդ այցի գնալու, առավոտյան դուրս գալիս հարևանիդ բարև ասելու, քեզ բերք պարգևող բակի ծառը ջրելու, հրեշտակի աչքերով քո բալիկին այգի տանելու, ժամանակ չունես ենթակայիդ աղերսագին մի խնդրանքը լսելու, եղբորդ կանչին արձագանքելու, շանը կերտալու, հարազատիդ օգնության ձեռք մեկնելու, իհարկե դու ժամանակ չունես, այն եղածն էլ որ վատնես, ով է հարստությունդ հաշվելու։ Ապրես։
Star News-ը տեղեկացրել էր, որ օրեր առաջ ԱՄՆ-ի իր տանը մահացել էր հաղորդավար, հանդիսավար, բազմաթիվ երգերի հեղինակ Գևորգ Եղիազարյանը։ Վերջինս սրտի հետ կապված խնդիրներ ուներ, իսկ մահից օրեր առաջ էլ պատվաստվել էր կորոնավիրուսի դեմ։ Գևորգի ընտանիքը որոշում է կայացրել մարմինը տեղափոխել Հայաստան, սակայն նախքան դա ԱՄՆ-ում տեղի է ունեցել նրա հոգեհանգիստը։ Երևանում նրա հոգեհանգիստը տեղի կունենա հուլիսի 11։ Ինչպես ասում է ժողովուրդը, մահը կարծես երիտասարդացած լինի, խլում է մարդկային կյանքերը այնպիսի տարիքում, որից կարող ես ուղղակի շոկահարվել։ Այդպիսի մահերից մեկը Գևորգ Եղիազարյանինն է, որից դեռ շատերը ուշքի չեն գալիս։ Ինչպես ասում են, լավ ընկեր կորցնելը ամենացավալի բանն է, իսկ ինչպես մենք հետևում ենք լուրերին, այո, նա եղել է լավագույն ընկերը հենց իր ընկերների համար, եւ ինչպես նշում են հայ հայտնիները, նրա կորուստը անփոխարինելի է։ Դերասանուհի Թամարա Գևորգյանն էլ հայտնել է, որ սարսափելի ավտովթարից հետո այսօր 3-րդ անգամ վիրահատվելու է։ Հավելենք, որ Թամարան ոտքի լուրջ վնասվածք է ստացել։ Երբ նայում եք լուսանկարներին, պարզ է դառնում, որ հրաշքով եմ փրկվել։ Ոտքս շատ լուրջ վնասել եմ, կարելի է ասել, զրոյից են հավաքել։ Գրեթե 20 օր է հիվանդանոցում եմ, սպասում են հերթական վիրահատությանը։ Դեռ մի քանի վիրահատություն առջևում է, շատ լուրջ վնասվածք եմ ստացել։ Մի քանի կոտրվածք, այդ թվում արտաքին վնասվածք։ Star News-ին ասել էր Թամարան։ Արագ չեմ վարել մեքենան, պարզապես կորցրել եմ կառավարումը։ Նույնիսկ դեռ հստակ չէ, արդյոք մեքենայի խնդիրն էր, թե ոչ։ Դերասանուհին նաև նշել է, որ հնարավոր վիրահատությունից հետո շատ պլաններ ստիպված կլինի իրականացնել անվասայլակով։ Թամարան հույս է հայտնել, որ ժամանակի ընթացքում կքայլի։ Star News-ը բազմիցս անդրադարձել է դերասանուհի Թամարա Գևորգյանին, խոսելով նրա գործունեությունից մինչև անձնականը։ Դերասանուհին որոշ օրեր առաջ մինչ իր հետ պատահարը սիրային գրառումներ էր կատարել եւ հրապարակված լուսանկարներին կից գրել էր. «Ես փախչելու տեղ չունեմ քո գրկից բացի»։ Հատկանշականն այն է, որ Star News-ի աչքից չի վրիպել այն, որ Թամարան նաև տեղադրել է սթորիներ, որոնցից մեկում երևացել էր մատանին, որը նման էր նշանադրության մատանու։ Նախկինում Թամարան այդ մատանին չէր կրել։ Հավելենք, որ Թամարան չի թաքցնում, որ նախկինում ունեցել է հարաբերություններ, որոնք պարզապես անհաջող ավարտ են ունեցել։ Այս ամենը տեսնելով Star News-ը բնականաբար անդրադարձել էր եւ տվել սեփական մեկնաբանությունը։ Ճիշտ է, Թամարա Գևորգյանը հստակ չի ասում, որ նա նշանադրվել է, սակայն մենք կարող ենք ենթադրել, որ չի էլ ժխտում մեր տեղեկությունը եւ հաստատում է նշանադրության փաստը, եւ այս ամենը միայն ենթադրում ենք իր տեղադրած լուսանկարներից եւ դրանց տակ տեղադրված գրառումներից։ Հիշեցնենք նաև, որ Թամարան տեղադրել էր այնպիսի սթորիներ, որոնցից մեկում երևում էր նաև իր շքեղ մատանին, եւ դա հաստատ նշանադրության է, որովհետեւ այդքան ցուցադրել ձեռքի մատանին եւ այդքան տարվել դրանով միայն կարող է լինել տվյալ պարագայում։ Թամարա Գևորգյանը եւս շատերի նման փորձում է ինստագրամյան հարթակի հարց ու պատասխան բաժնի միջոցով շփվել հետևորդների հետ եւ պատասխանել նրանց հուզող հարցերին։ Դերասանուհին ինստագրամյան հարթակում երբ դա տեղադրեց, հետևորդներից մեկը հարց տվեց. ինչպես կարելի է իր սիրտը գրավել։ Նա նշել էր, որ այլևս տարբերակներ չկան։ Դերասանուհին նաև հաստատել է, որ ընտրյալ ունի, սակայն նաև մեկ այլ հարցին պատասխանելիս հավելել է. սերը դժվարին աշխատանք է։ Թամարան նաև ներկայացրել է, թե ինչ ծաղկեփունջ է ստացել սիրելիից, սակայն նրա ով լինելը կրկին մնում է գաղտնի։ Չմոռանամ նաև նշել այն փաստը, որ Թամարա Գևորգյանը վերջերս ենթարկվեց ավտովթարի, ինչից որ հրաշքով է փրկվել։ Star News-ը տեղեկացրել էր այս ամենի մասին, եւ նա մեզ հետ հարցազրույց տալուց նշել էր, որ հրաշքով փրկվելը դա անհավանական բան էր նրա համար։ Դերասանուհին այս շրջանում դեռ հիվանդանոցում է, պատրաստվում է վիրահատության։ Նա ինստագրամյան Edge Story բաժնում լուսանկար էր հրապարակել, որին կից գրել էր. «Ժպտացեք անկախ ամեն ինչից»։ Հավելենք, որ ունի ոտքի լուրջ վնասվածք։ Ուղիղ մեջքդ, կապնեն գործին,
որ ապրենք։ Պատիվում եմ դաշինք։ Քանի որ մեր աչքից ոչինչ չի վրիպում, մենք վերջերս անդրադարձել էինք դերասանուհի Թամարա Գևորգյանին։ Ըստ մեր ստացած լուրերի, դերասանուհին նշանադրվել է։ Նույնիսկ մեր հրապարակումից հետո իր ինստագրամյան ստորի բաժնում տեղադրել էր դա եւ գրել. «Մի բան գիտեմ, որ ասում»։ Դերասանուհին այնքան սիրահարված է, որ իր սերը չգիտի այլևս ինչպես արտահայտել եւ փորձում է երգի բառերի միջոցով դա անել։ Նույնիսկ դժգոհում է, թե բա ընկերուհիներս իմ սիրած երգը չգիտեն։ Նա երգում է, ընկերուհիները կողքից ձայնարկում։ Իհարկե հասկանալի պատճառով մենք չենք կարող ձայնը թողնել, որ դուք էլ հասկանաք։ Բայց կարող եք բառերից անգամ գուշակել, թե ինչպիսի սիրով է լցված տվյալ անձնավորության հանդեպ։ Ուղղակի մի բան է տարօրինակ։ Նկարի վրա մակագրել է, թե բա որտեղից դու ինձ գտար։ Այնպիսի հարց է տվել, ասես փոքրիկ երեխա ծնողներին հարցնի, թե բա ինձ որտեղից եք գտել։ Նրանք էլ պատասխանեին, թե բա կաղամբի միջից։ Չէ, այդպես չէ։ Նա քեզ գտել է այնտեղից, որտեղից որ դու փորձել ես նրան գտնել, մարդկության միջից։ Դերասանուհին անընդհատ ցուցադրում է իր ձեռքի մատանին, այդպիսով փորձում է իր հետևորդներին հիշեցնել, որ ինքը նշանադրված է։ Ինչ ակնարկ է սա, որ այլևս իրենով չհետաքրքրվեն, իրեն չգրեն, թե պարզապես փորձում է ավելի ցուցամոլ ձևանալ։ Ուղիլ մեջքդ, կպնենք գործին, որ ապրենք։ Պատիվում եմ դաշինք։ Star News-ը վերջերս անդրադարձել է դերասանուհի Թամարա Գևորգյանին եւ նրա այսպես ասված ճակերտավոր նշանադրությանը, ինչի մասին դերասանուհին տաքուկ փորձում է թաքցնել եւ լռում է համեստորեն, բայց այս ամենի հետ մեկտեղ նրա մոտ այնքան անհագ ցանկություն կա ընտանիք կազմելու եւ ամուսնանալու, որ նա փորձում է իր հետևորդների միջոցով այդ տղամարդուն որևէ բան ապացուցել կամ հասկացնել։ Անընդհատ ցուցադրում է ձեռքի մատանին, կարծես թե չի բավարարվում նրան նայելով։ Ինչ է, ուզում ես ավելին ունենալ, թե փորձում ես ուրիշ մեկի մոտ խանդի տեսարաններ առաջացնել։ Այստեղից հարց է ծագում, կամ Թամարա Գևորգյանը սիրահարված է մի տղամարդու, որի սիրտը իրեն չի պատկանում, կամ էլ իրոք նա սիրահարված է եւ պատրաստվում է առաջիկայում ամուսնանալ։ Հետևորդների փորձել է հնարավորություն տալ իրեն հարցեր տալու։ Մի քանի հնչեցված հարցերին պատասխանել է հետևյալ կերպ. ինչի ապացույցները ներկայացնում ենք ձեզ։ Գիտեմ։ Վերջում նաև նշենք այն, որ Թամարան նկարներից մեկը մակագրել է հետևյալ կերպ. Ես գիտակցում եմ, որ ոչինչ չեմ վերահսկում, երբ ամբողջ աշխարհը հետաձգում եմ քեզ տեսնելու համար։ Սերի։ Ուղիլ մեջքդ, կպնենք գործին, որ ապրենք։ Պատիվում եմ դաշինք։ Թամարա Գևորգյանի առաստվածային սիրո մասին վերջերս շատ ենք խոսում, եւ Star News-ը մի քանի անգամ անդրադարձել է այդ թեմային, որովհետեւ նա տարօրինակ վիդեոհոլովակներ է ցուցադրում անընդհատ եւ այնտեղ ցույց է տալիս ձեռքի մատանին։ Ինչը դա նշանակում, ոչ հաստատում է, ոչ հերքում սեր ունենալու փաստը, ոչ էլ նշանադրությունը։ Հիմա էլ լուսանկարներ է տեղադրում, որոնք հերթականությամբ մակագրում է։ Դու միակն ես վիշտս փարատող։ Պարզվում է Թամարա Գևորգյանը վշտի մեջ է։ Հաջորդ լուսանկարը մակագրում է հետևյալ կերպ. Երբ ես կգամ, դու վերջապես կհասկանաս, թե ինչու են փոթորիկները կոչվում մարդկանց անունով։ Պարզվում է Թամարա Գևորգյանը այս պարագայում եւ այս շրջանում փոթորիկ է։ Եղանակային տեսությունը վատ իրավիճակում է։ Հաջորդը. Հիմա ես դադարում եմ ինչ-որ բան հասկանալ, սակայն գիտեմ, եթե դու չլինեիր, ես քեզ կհորինեի։ Փաստորեն Թամարա Գևորգյանը նաև փիլիսոփայական տեսանկյունից է լավ։ Դա էլ վատ չէր, անցանք առաջ։ Հաջորդը, բայց ես փողոցներում ու բեմերից սկսեցի սեր քարոզել, մարդկանց թաքցնելով անունդ։ Այս սա համապատասխանում է արդեն մեր իրականությանը։ Այո, Թամարան իսկապես որ բոլորից թաքցնում է իր սիրո անձնավորությունը։ Որն է քո բանաձևը։ Մենք դա դեռ չենք կարողանում հասկանալ, բայց խոստանում ենք, Star News-ը դա էլ կբացահայտի։
Ուղղիր մեջքդ, կպնենք գործին, որ ապրենք։ Պատիվ ունեմ դաշինք։ Քանի որ մեր աչքից ոչինչ չի վրիպում, մենք վերջերս անդրադարձել էինք դերասանուհի Թամարա Գևորգյանին։ Ըստ մեր ստացած լուրերի, դերասանուհին նշանադրվել է։ Նույնիսկ մեր հրապարակումից հետո իր ինստագրամյան ստորի բաժնում տեղադրել էր դա եւ գրել. «Մի բան գիտեմ, որ ասում»։ Դերասանուհին այնքան սիրահարված է, որ իր սերը չգիտի այլևս ինչպես արտահայտել եւ փորձում է երգի բառերի միջոցով դա անել։ Նույնիսկ դժգոհում է, թե բա ընկերուհիներս իմ սիրած երգը չգիտեն։ Նա երգում է, ընկերուհիները կողքից ձայնակցում։ Իհարկե հասկանալի պատճառով մենք չենք կարող ձայնը թողնել, որ դուք էլ հասկանաք։ Բայց կարող եք բառերից անգամ գուշակել, թե ինչպիսի սիրով է լցված տվյալ անձնավորության հանդեպ։ Ուղղակի մի բան է տարօրինակ։ Նկարի վրա մակագրել է, թե բա որտեղից դու ինձ գտար։ Այնպիսի հարց է տվել, ասես փոքրիկ երեխա ծնողներին հարցնի, թե բա ինձ որտեղից եք գտել։ Նրանք էլ պատասխանեին, թե բա կաղամբի միջից։ Չէ, այդպես չէ։ Նա քեզ գտել է այնտեղից, որտեղից որ դու փորձել ես նրան գտնել, մարդկության միջից։ Դերասանուհին անընդհատ ցուցադրում է իր ձեռքի մատանին, այդպիսով փորձում է իր հետևորդներին հիշեցնել, որ ինքը նշանադրված է։ Ինչ ակնարկ է սա, որ այլևս իրենով չհետաքրքրվեն, իրեն չգրեն, թե պարզապես փորձում է ավելի ցուցամոլ ձևանալ։ Մենք նաև գիտենք, որ երբ մարդը հայտնվում է հիվանդանոցում եւ պարկած է լինում հիվանդասենյակում, ունենում է այցելուներ, որոնք կարող են բարձրացնել նրա տրամադրությունը։ Այս փոքրիկի այցը կարծես Թամարային ոտքի է բարձրացրել։ Հիվանդանոցում եմ։ Այնինչ տեսել եք համացանցում համապատասխանում է իրականությանը։ Star News-ի հետ զրույցում ասաց դերասանուհի Թամարա Պետրոսյանը, ով օրերս ավտովթարի էր ենթարկվել եւ տեղափոխվել էր հիվանդանոց։ Երբ նայում եք լուսանկարներին, պարզ է դառնում, որ հրաշքով եմ փրկվել։ Ոտքս շատ լուրջ վնասել եմ, կարելի է ասել զրոյից են հավաքել։ Գրեթե 20 օր է հիվանդանոցում եմ։ Սպասում եմ հերթական վիրահատությանը, դեռ մի քանի վիրահատություն առջևում է։ Շատ լուրջ վնասվածք եմ ստացել, մի քանի կոտրվածք, այդ թվում արտաքին վնասվածք, Star News-ին ասաց Թամարան։ Ըստ դերասանուհու որևէ մեկի մեղավորությունը չկար, ինքնավթար էր։ Արագ չեմ վարել մեքենան, պարզապես կորցրել եմ կառավարումը։ Նույնիսկ դեռ հստակ չէ, արդյոք մեքենայի խնդիրն էր, թե ոչ։ Պարզապես պատահել է, չհասկացա ինչպես եղավ։ Արդեն հայտնի է, որ արագ չեմ վարել։ Ինքս երբեք արագ չեմ ընթանում, նույնիսկ մայրուղու վրա վարել եմ 60-ից 70 կմ/ժ արագությամբ։ Շրջադարձի ժամանակ խնդիր եղավ, կորցրի մեքենայի կառավարումը։ Թամարան նշեց, որ դեռ հստակ չէ, թե որքան է տևելու վերականգնողական փուլը։ Որևէ հստակ ժամկետ չկա, այն որ քայլելու եմ արդեն իսկ հրաշք է։ Բժիշկների շնորհիվ է, որ ոտքս կարողացել են փրկել։ Վերականգնողական փուլը երկար կտևի, սակայն շատ բաներ ինձանից է կախված։ Վիրահատությունից հետո կսկսվի արդեն վարժությունների փուլը։ Բժիշկները ժամկետի վերաբերյալ ոչինչ չեն կարողանում ասել։ Star News-ը դերասանուհուն առողջություն է մաղթում եւ հուսով ենք, որ դերասանուհին արագ կվերականգնվի։ Star News-ի նոր նախագծի Աստղային խաղեր հաղորդաշարի այս շաբաթվա թողարկման հյուրը քաղաքական գործիչ ՀՀԿ փոխնախագահ Արմեն Աշոտյանն էր։ Արմեն Աշոտյանի մասնակցությամբ ամբողջական եթերը կարող եք դիտել YouTube-յան ալիքում։ Բարի հանգիստ ձեզ։ Մենք շարունակենք աշխատել, դուք հանգստացեք ու երկուշաբթի նորից կկարդաք մեզ։ Իսկ եթե ուզում եք աստղային նորությունների մասին առաջինը տեղեկանալ, ապա հավանեք մեր Facebook-յան էջը։ Իսկ հուզիչ, սեքսուալ, բարի ու մանկական աստղային տեղեկություններին կարող եք հետևել մեր YouTube-յան ալիքում։